ասում, որ թերություններ եղել են, բայց չմանրամասնեցիք։ Օրինակ, ասեք, ինչ թերություններ են եղել ընտրությունների ժամանակ։ Այսինքն ընտրությունների ժամանակ ինչ թերություններ են եղել, թերությունները մի զգալի մասը դուք եք։ Արդյոք դրանք չեն, արդյոք դրանք չեն ազդել։ Իհարկե չեն ազդել։ Ոչ, չեն ազդել։ Իսկ այս փոխադարձ վիրավորանքները, պարոն Հովհակյան։ Կարծում եմ խնդիրը պարզվեց, ես ամենևին վիրավորելու միտում չեմ ունեցել, ես պարոն Վարդևանյանին ասել եմ, որ վիրավորելու միտում չունեմ, պարոն Վարդևանյանն էլ ինքը իր ասածը հետ վերցրեց։ Սենց ասած մենք Պարոն Հովհակյան, իսկ ամեն անգամ ձեր դուրս գալուց, երբ որ հանրային ճնշում է լինում ձեր վրա, ձեզ վատ բառերով են դիմում, կեղծարար բան են ասում, դա ձեր վրա չի անդրադառնում, չեք կաշկանդվում դրանից, ամոթանքներ են տալիս, վանկարկում են ամոթ։ Իհարկե, հա։ Որովհետև ես, այսպես ասեմ, ես նաև այն քաղաքացիների շահերն եմ պաշտպանում, ովքեր ինձ վիրավորում և սպառնում են։ Ես կարող եմ դա ասել, որ ձեր, որ այդ ամենը տարածում եք, իրենց, ես բոլորիդ ազատ քվեարկելու, ես բոլորիդ, տեսեք, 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 դուք հիմի այս պահին, դուք արդեն, չէ, այս պահին դուք արդեն տարածում եք դա, որովհետև շատ լավ հասկանալով նա եղել է ու եթերում, բայց հիմա դուք դա արծարծելով տարածում եք։ Շնորհակալություն եմ հայտնում։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատանքի համար ու իմ պարտքն է նաև ձեր ազատ քվեարկելու իրավունքը ապահովել, ես դա էլ եմ ապահովում ու միշտ ապահովել։